Ուրդ ես կրդեցու տիգի Ուրդ ես Հատուկ 5000 դրամանոցները հավաքել եկել այստեղ։ Ինքին երթ ավարտվել է, ինչեք դեռ մնացել այստեղ։ Ես չեմ կրվում, ինքը ինձ մոտեցավ վիրավորել։ Հարցս այլ է, ես քո երթ ավարտվել է, դուք դեռ այստեղ եք։ Ես երթ ավարտվելա, ես հլա ունեմ մարդիկ, որ պետք է իրանք շիրիմներին մոտենան, բայց իրանք իրավունք չունեն այսպեսի վարկագիծ ցուցաբերեն, գիտեք։ Կավի լավ իրաց նկարեք։ Միայնակ եկեք, էլ թե խմբով եկեք։ Ոչ, ես իմ որդուս հետ եմ եկել։ Որտեղ եք աշխատում, եթե գախնիկ չէ։ Ես փաստաբան եմ։ Այո։ Եկել եք այստեղ ու իրավունքները պաշտպանելու, թե պարզապես որպես քաղաք։ Ես եկել եմ հարգանքի տուրք մատուցելու, բայց ես չեմ եկել հիմա դուք, որ ինձ եք նկարում, իրանց նկարեք, որ տենց ամբարո վարկագից են ցուցաբերում, եղա՞։ Բայց հիմա մնացել եք իրենց հետ, ովքեր ձեր կողմնակից են։ Այսինքն Arm News-ից եք, 5-րդ տանիքից եք, ո՞ր մեկից եք։ Մի հատ էլ ասեք, որ իմանամ ո՞մ հետ ո՞նց խոսա։ Իրավունք թերթից եմ։ Շատ խիստ հասկացում եք։ Վստահ եք, որ փաստաբանեք եւ խիստ կարող եք հասկացել, եթե ես բեյջով եմ եւ ներկայանում եմ։ Ուրեմն բեյջով եք, ուրեմն ճիշտ մատուցեք, ինչ որ կա։ Հա, դուք պաշարունակել եք մնալ այստեղ։ Այսինքն մնալ այստեղ այն մարդկանց հետ, ովքեր Նիկոլ Փաշինյանին դավաճան են ասում։ Այո, երբ որ իրանք նման արտահայտություններ են անում, ես պետք է մնամ, տեսնեմ ինչքան կարան իրանք սա ամբարո վարկագիծ։ Հա, մնալու եք, այսքան ես իրենց հետ եք միանում։ Հարցնում եմ, ես լրագրողը։ Չէ, ի՞նչ ավելորդ արտահայտություններ ու հայտարարություններ միարա ոչ էլ հարցադրում։ Շնորհակալություն։